Երկու սկզբունք կա, որ մենք երբեք չենք կարող դավաճանել։ Առաջինը մենք
չեն անի ոչ մի ապօրինի գործողություն։ Քանզի նախագահ հոգեանի աջակիցները չեն անի մի բան, որը դեմ է նախագահ Քոչարյանի սկզբունքներին։ Եվ նաև թույլ չենք տամել, որպեսզի այս կեղծ օրակարգը ներկայացնեն ժողովրդի անվան ներքո։ Մենք շրջել ենք ժողովրդի մեջ, մենք խոսել ենք նրանց հետ, մենք գիտենք ժողովրդի մտահոգություններն ու ցանկությունները, և մենք ևս այդ ժողովրդի մասն ենք ասում։ Մենք ենք այն ժողովուրդը, որ ցանկանում է կառուցել իրավական պետություն,